Ջենա Օրտեգան բազմակողմանի դերասանուհի և հեշտությամբ կարող է ընդունել տարբեր կերպարներ։ Նրա տաղանն ու պրոֆեսիոնալիզմը թույլ տվեցին նրան արագ ճանաչում ձեռք բերել քննադատներ և հեռուստատիտողների կողմից։ Նրան անվանում են «սարսափ ժանրի թագուհի»։ Նա իր ճանաչվածության գագաթնակետին հասավ Wednesday սերիալի շնորհիվ, որը բացեց նրա համար ճանապարհներ դեպի մեծ կինո։ Նրա կերտած կերպարը սերիալում կուլտային է դարձել հենց Ջենայի կատարման շնորհիվ։ Նրա աշխատասիրությունը հիացնում է բոլորին, իսկ տաղանդը կրկին ու կրկին զարմանք առաջացնում։ 21-րդ դարի ամենաերիտասարդ դերասանուհին վայելում է հեռուստադիտողների սերը և հիացմունքը։ Ողջույն, ես Անահիտն եմ, բարի գալուստ իմ ալիք։ Այս հոլովակում ցանկացա անդրադառնալ 21-րդ դարի ամենաերիտասարդ 22-ամյա դերասանուհի Ջենա Օրտեգայի կյանքին։ Բոլորը քաջատեղյակ են, որ Ջենա Օրտեգան իր ճանաչվածության կամ մեգա ճանաչվածության աստիճանին հասել է Wednesday սերիալի շնորհիվ։ Քանի որ սերիալը նրան դարձրել շատ հայտնի և սիրված, նա զերծ չմնաց սկանդալներից, քննադատություններից և վատաբանություններից։ Սա ստանդարտ պրակտիկա է Հոլիվուդում, եթե մարդը ինչ-ինչ կերպ դառնում է հայտնի, ոնց է չլինի կգտնվեն այնպիսի մարդիկ, ովքեր կցանկանան փնովել այդ մարդուն։ Մինչ հոլովակի բուն թեմային անցնելը, շնորհակալ կլինեմ ձեզ այն, եթե աջակցեք ինձ ձեր լայքերով, որոնք շատ են օգնում իմ ալիքի զարգացմանը։ Այն անվճար է, ուղղակի տևում է մեկ վայրկյան։ Ինչպես նաև կարող եք գրել ձեր կարծիքները Ջենա Օրտեգայի մասին մեկնաբանությունների բաժնում և շատ կխնդրեմ, որպեսզի մեկնաբանություններում չլինեն առաջարկներ, թե հետագայում ինչ հոլովակներ նկարեմ, քանի որ ես արդեն ունեմ այդ պաշարը և գիտեմ, թե ինչ է լինելու մոտ ապագա 2 ամիսների ընթացքում։ Իսկ մենք սկսեցինք։ Ջենա Մարիա Օրտեգան ծնվել է 2002 թվականի սեպտեմբերի 27-ին, այս 2 օրը տարախոս ծնունդն է։ Եթե այս հոլովակը դիտում եք սեպտեմբերի 27-ին, ապա կարելի է շնորհավորել Ջենային ծննդյան կապակցությամբ։ Մեկնաբանություններ բաժնում։ Նա ծնվել է ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգի Կոաչելա հովտում։ Նրա հայրը և մայրը ունեն Մեքսիկա, Կոլումբիա, Պուերտոռիկանյան արմատներ։ Նա լատինուհի է։ Ծնվել է բազմանդամ ընտանիքում, որտեղ նա 4-րդ երեխան է 6 երեխաներից։ Ընտանիքը բավականին ապահովված է, այնպես չէ, որ շատ վատ պայմաններում են ապրել։ Մոտ 3 տարեկանում Ջենան դիտում է Դակոտա Ֆանինգի մասնակցությամբ ցասուն ֆիլմը։ Քանի որ նրան շատ դուր է գալիս փոքրիկ դերասանուհու արտակարգ դերասանական խաղը, նա նույնպես ցանկանում է դառնալ դերասանուհի։ Դա նրան շատ հոգեհարազատ է թվում։ Եվ 1 տարվա ընթացքում նա իր մոր ականջները տանում է փաստը, որ ցանկանում է դառնալ երասանուհի, ուզում է խաղալ, ուզում է խաղալ, ուզում է ֆիլմում խաղալ։ Մայրը նրա համար գնում է մի գիրք և ասում, եթե ցանկանում ես լինել դերասանուհի, ապա պետք է անգիր սովորես գրքից ինչ-որ մի հատված, քանի որ բոլոր դերասանները անգիր են սովորում իրենց տեքստերը։ Նա փորձում է դժվարացնել աղջիկա համար այդ ցանկությունը, որպեսզի աղջիկը հեռանա, չմտածի այլևս դերասանական կարիերայի մասին։ Բայց նա դեռ չէր հասկանում, որ Ջենան այդ աղջիկներից չէ, որ շուտ է ահանձնվում, Ջենան շատ նպատակասլաց է։ Աղջիկը վերցնում է գիրքը, հաջորդ օրը մոր ասում է՝ նստիր և միացրու տեսախցիկը։ Մայրը ձայնագրում է, թե ինչպես աղջիկը մոնոլոգը ներկայացնում, նա պարզապես խաղում այդտեղ և կարողանում է արհեստականորեն լացել, որ շատ բնական էր թվում և արցունքներով։ Հիմա եկեք գիտենք այդ կադրերը։ Երբ որ վերջանում են մինի նկարահանումները, մայրը որոշում է, որ հոլովակ արժանի է Facebook-ին, տեղադրում է իր Facebook-ի էջում, որտեղ որ հոլովակը տեսնում է Ջենայի մոր ընկերուհին, որ աշխատում էր կինոինդուստրիայում, և ցույց է տալիս Ջենայի հոլովակը պրոդյուսերներից մեկին։ Պրոդյուսերները խորհուրդ են տալիս ծնողներին, որպեսզի Ջենան այցելի մի քանի լսումների, կաստինգների։ Մոտ 2 տարի կաստինգների մասնակցելուց հետո Ջենան ստանում է մի քանի դերեր գովազդային հոլովակներում, որոնց թվում են Colgate-ը, McDonald's-ը և այլն։ Նա նկարահանվել է McDonald's-ի 3 գովազդներում։
10 տարեկանում նա վերջապես ստանում է դեր սերիալում, ավելի ճիշտ ռոբ սիտքոմում, ինչը բնականաբար նրա համար ուղի է բացում դեպի կինոաշխարհ։ Ռոբ սիտքոմից հետո դերասանուհին դեր է ստացել դետեկտիվ ժանրի սերիալ CSI-ում։ Իր վաղ դերասանական կարիերայի պատճառով Ջենան դպրոց չի հաճախել, բայց տնային ուսուցում է ստացել։ Ուստինը չի մասնակցել ավարտական երեկոյին և դպրոցական տարբեր միջոցառումներին, որոնք դեռահասների կյանքի կարևոր մասն են կազմում։ Օրտեգան իր դեպյուտը գեղարվեստական ֆիլմում կատարել է 2013 թվականին՝ Սուպերհերոսների երկաթե մարտի մարտաֆիլմում։ Ֆիլմում դերասանուհին հանդես է եկել էպիզոդիկ դերով որպես փոխնախագահի դուստր։ Դերասանուհու հաջորդ աշխատանքը մեծ էկրանին Ջեյմս Վանի սարսափ ֆիլմն էր՝ Incitation Chapter 2։ 2014 թվականին Ջենան խաղացել է Ջոյի Լեոնի դերը Break կատակերգական դրամա հեռուստասերիալում։ Ինչպես նաև նկարահանվել է փոքրիկ սրտիկները փրկում են օրը կատակերգությունում։ Ջենայի կարիերայում բեկումը տեղի ունենում կույս սերիալի ռոմանտիկ կատակերգության նկարահանումներից հետո։ 2015 թվականին Օրտեգան խաղացել է Դարսի դերը Netflix-ի կատակերգական սերիալում Հարուստ Ռիչում և նկարահանվել Գրադարանավարը ֆիլմում։ 2016-ից 18 թվականներին Ջենան խաղացել է Հարլեյի կյանքը սիտքոմում գլխավոր դերը, որի համար ստացել է Imagine մրցանակը։ Սերիալում դերասանուհին հանդես է եկել Հարլի Դիասի կերպարով։ 2018 թվականին դերասանուհին խաղացել է գլխավոր դերը Փախուստ Ֆլորայի հետ ընտանեկան դրամայում, որի համար նա առաջադրվել է Սաութհեմփթոնի միջազգային կինոփառատոնի լավագույն դերասանուհի անվանակարգով։ Նույն թվականին Ջենան հայտնվեց You հեռուստասերիալի երկրորդ սեզոնում։ 2020 թվականին Ջենան խաղացել է գլխավոր դերերից մեկը Ճիչ 5 ֆիլմում, որը դարձել է համանուն ֆրանշիզայի 5-րդ մասը։ Ֆիլմում կատարած աշխատանքի համար նա ստացել է MTV հեռուստալիքի մրցանակ լավագույն դեր անվանակարգում։ Ֆիլմի պրեմիերան կայացել է 2022 թվականի հունվարին։ Ֆիլմը մեծ հաջողություն է ունեցել դրամարկղերում և դառնում է տարվա ամենաշատ եկամուտ ունեցող ֆիլմերից մեկը։ Դերասանու հաջորդ աշխատանքը հետևանքներ դրամատիկ ֆիլմներ, որտեղ նա խաղացել է գլխավոր դերը։ Դրաման դրական արձագանք է ստացել քննադատների կողմից, ովքեր նույնպես ուշադրություն են դարձել Ջենայի դերասանական կարիերային և նրան անվանել տարվա բեկում։ 2022 թվականին հայտարարվեց, որ Ջենան ստացել է գլխավոր դեմը Թիմ Բարթոնի ֆանտաստիկ սերիալում Վենսդեյում, որը հիմնված է հայտնի Ադամսների ընտանիքի համանուն կերպարի վրա։ Սերիալում դերասանուհին հանդես է եկել որպես Մարտի Շայի և Գոմես Ադամսի դուստր, ով հաճախում է Nevermore-ի ակադեմիա, որտեղ սովորում է կառավարել իր գերբնական ունակությունները։ Ինքը դերասանուհին Թիմ Բարթոնի նման լեգենդար ռեժիսորի հետ նախագծում նկարահանվելու մասին խոսում է մեծ հաճույքով և շեշտում, որ հսկայական փորձ է ձեռք բերել։ 2022 թվականին Ջենա նկարահանվել է Ճիչ Սարսափ ֆիլմի 6-րդ մասում, իսկ 2023 թվականին Beetlejuice-ի 2-րդ մասում, որի ռեժիսորը կրկին Թիմ Բարթոնն է։ Քանի որ մեզ հանձնվելու է նաև այս տարի, հուսում որ այս տարի Wednesday-ի 2-րդ մասը, ես առանձին հոլովակ կնկարեմ Wednesday-ի մասին, թե ինչ ինձ ներքին խոհանոցի եւ ինչպես է տեղի ունեցել նկարահանումները, մի խոսքով հետաքրքիր փաստեր սերիալի մասին։ Դա մեր չեմ ուզում այս հոլովակում այդքան շատ անդրադառնալ Wednesday-ին, բայց կասեմ մի քանի բան։ Քանի որ Ջենա Օրտեգան շատ կապված էր իր կերպարի հետ Wednesday-ի, նա մի քանի տարբերակներ առաջարկում թե ռեժիսորին և թե սցենարիստներին, ինչպես գրել սցենար, ինչպես ճիշտ արտահայտել այդ միտքը, որպեսզի նման լինի իր կերտած կերպարին։ Շատ ժամանակ նա նաև շեշտում է սցենարիստներին, որ այս արտահայտությունը չի կարող Wednesday ասել, որտեղ դա նրա համար չի։ Այս բոլոր խոսակցությունները Ջենա Օրտեգան ներկայացնում է հանրությանը կապված պրոմոտուրերի հետ, որտեղ որ ներկայացնում են հեռուստասերիալը, մի քանի հարցազրույցներ է ունենում Ջենա Օրտեգան և հարցազրույցներից մեկի ժամանակ ասում, որ սցենարիստների գրած տեքստերը նա չի արտասանել, այլ ասել է իր մտածածը, որը որ իհարկե հաջողված է եղել։ Ինչը վրդովեցրել է սցենարիստներին, քանի որ նրանք էլ իրենց հերթին սուր չեն մնացել և հայտարարել են իրենց սոցցանցերում, որ Ջենայի հետ աշխատելը պարզապես սարսափելի է։ Եվ նա պետք է մի փոքր հարգանք ունենա սցենարիստների նկատմամբ, ովքեր որ նրան իսկապես ապահովում են աշխատանքով, և որ կյանքը շատ կարճ է Ջենա Օրտեգայի նման մարդկանց հետ աշխատելու համար։ Իսկ այդ ժամանակաշրջանում Ամերիկայում տեղի են ունենում միտինգներ կապված սցենարիստների հետ, քանի որ բոլոր սցենարիստները ամերիկյան կինոարտադրության պահանջում են, որպես ինձ աշխատավարձները բարձրացնեն, ավելի լավ պայմաններ առաջարկեն իրենց աշխատանքի համար։
Այդ ընթացքում նաև շատ ակտիվ քննադատվեց Ջեննա, քանի որ ստացվում էր այնպես, որ նա ուղղակի չի գնահատում մարդկանց աշխատանքը կոնկրետ սցենարիստների։ Բայց դե, այս ամենը մի կողմ անցավ, քանի որ հենց ռեժիսոր Տիմ Բարտոնը շատ էր սիրում Ջեննային։ Նրանք իրար պարզապես լրացնում են, շատ նման են իրար, թե մտածելակերպով, եթե նախասիրություններով, եթե ռեժիսորը անձամբ դեմ չի եղել, որպեսզի փոխվի սցենարը, թեկուզ մեկ ռեպլիկ, թեկուզ երկու նախադասություն, կարծում եմ ամեն բան նորմալ է։ Սա զուտ նշանակում է, որ Ջեննա Օրտեգան իսկապես հետաքրքրված է եղել սերիալով։ Նա չի եղել պարզապես հիմարիկ դերասանուհու, կարդացել է սցենարը։ Նա եղել է կին, այս պարագայում իհարկե կին հասուն անձնավորություն, եկեք այդպես ասեմ, ում իսկապես հետաքրքիր է եղել այն աշխատանքը, որը նա կատարում է, որը հանձնվելու է հեռուստատեսությանը։ Ջեննան հետ չի մնում սկանդալներից, կապված թե Wednesday սերիալի հետ, եւ թե իր վերջին ֆիլմերից մեկի, որ նա նկարահանվել է Մարտին Ֆրիմանի հետ, դա Ջոն Ուոթսոնն է, Բենեդիկտ Քեմբերբիջի հետ, երբ որ նկարահանվել են Շերլոք ֆիլմը։ Ֆիլմը էրոտիկ թրիլեր է, որտեղ որ կան էրոտիկ տեսարաններ, էրոտիկ պահեր։ Ես դեռ չեմ դիտել ֆիլմը, պատրաստվում եմ դիտել, քանի որ դեռ չկա համացանցում։ Քննադատում են Ջեննային այն բանի համար, որ նա խաղում է 18 տարեկան աղջիկա ուսանողուհու դերը, իսկ Մարտին Ֆրիմանը խաղում է 50 տարեկան դասախոսի դերը, եւ նրանց մեջ սիրախաղ, սիրավեպ է սկսվում։ Քննադատում են Ջեննան, քանի որ տարիքային տարբերությունը չափից դուրս մեծ է, իսկ ես չգիտեմ այս պահին ոնց անդառնամ, ասում եմ, որ Ջեննա Օրտեգան շատ լավ դիտակցում էր, թե ինչ դեր է վերցնում, եւ նա ընդհանրապես չէր ամաչում իր տեսարաններից, հասկանալով, թե դա ինչ տեսարաններ են եւ ինչպես նա պետք է խաղա։ Ասեմ, որ էրոտիկ տեսարաններում շատ ժամանակ ներկայանում են միայն դուբլյորները, կրկնօրինակողները, իսկ հայտի մարդկանց դեմքերը միայն օգտագործում են միայն դեմքը, այսինքն մարմնի ինստեկտուն այնտեղ իրենցը չէ, այլ դուբլյորներինն է։ Բայց դա ամեն դեպքում ուղղակի Ջեննան սիրում են քննադատել այն բանի համար, որ նա շատ երիտասարդ է, իր երկրպագունների բանակը կազմված է դեռահասներից, եւ նա վատ է հանադառնում մարդկանց վրա։ Հարցազրույցներից մեկի ժամանակ Ջեննան ասել է, որ շատ է սիրել փոքր ժամանակ ճանապարհներից, մայրուղիներից բերել տուն, սատկած կենթանիներին եւ նրանց դիակիզել, դա նրան հանգստացրել է։ Նա նաեւ շեշտել է, որ սարսափ ժանրի ֆիլմերը, սերիալները նրան թույլ են տվել ավելի ինքնավստահ գալ եւ չամաչել ոչ ոքից։ Նա նաև ասել է, որ սիրում է այնպիսի երևույթներ, որոնք որ դեմ են ստանդարտներին, որոնք ըստ սովորական մարդու շատ տգեղ են եւ ոչ գրավիչ։ Ինչից հետո համացանցում նրան քննադատել են կենթանիների պաշտպանները։ Եվ վերջերս համացանցում սկսել են ակտիվորեն բամբասանքներ տարածել 20-ամյա աստղ Ջեննա Օրտեգա եւ 60-ամյա դերասան Ջոնի Դեպի սիրավեպի մասին։ Զույգը իբր ծանոթացել է ռեժիսոր Թիմ Բարտոնի Beetlejuice 2 ֆիլմի նկարահանումների հրապարակում, որտեղ դերասանուհին խաղում է գլխավոր դերը։ Օգտատերերն անմիջապես ընդունել են այս բամբասանքը եւ անցել են տարածելու գործին։ Սա այնքան հիմար բամբասանք է, որ նույնիսկ ծիծաղերի չէ։ Ես երբեք չեմ հանդիպել Ջոնի Դեպին իմ կյանքում, երբեք չեմ աշխատել նրա հետ։ Խնդրում եմ, դա դադարեցրեք ստեր տարածելը եւ մեզ հանգիստ թողեք։ Պատասխանել է Օրտեգան անհիմն բամբասանքներն առաջ քաշողներին։ Համացանցում դերասանուն քննադատում է նաև ծխելու համար, ասում են, որ նա շատ դերահասների կուտն է եւ պատ օրինակ է ծառայում նրանց համար։ Շատերը նրան անվանում են կեղծ լատինո, այսինքն նրան մեղադրում են այն բանի համար, որ ունենալով լատինական արմատներ, նա չի խոսում իսպաներեն, եւ դա առիթ է տվել մարդկանց նրան անվանել կեղծ լատինո։ Ըստ էս սա արդեն իսկ չափազանցություն է, քանի որ շատ էմիգրանտներ, ովքեր ապրում են այլ երկրում, փորձում են ներգրավել նոր պետության մշակույթի մեջ, առաջին հերթին սովորելով լեզուն։ Եվ եթե հաշվի առնենք, որ Ջեննան ծնվել է Ամերիկայում, նրա շրջապատը եղել է միայն անգլախոսներ, բնականաբար նրա առաջին եւ մայրենի լեզուն համարվում է անգլերենը, իսպաներեն դա երկրորդական լեզու է, եւ հետո երբեւե արդ չի եղել, որպեսզի նա խոսեր իսպաներեն։ Այնպես որ կարծում եմ, ուղակի մարդիկ ցանկանում են անհիմն տեղից բամբասանք ստեղծել եւ քննադատել դերասանուհուն։ Հասանք Ջեննա Օրտեգայի անձնական կյանքին, որի մասին ոչինչ հայտնի չէ։ Նրա անձնականը ուղակի փակ է 7 կողպեկի տակ։ Մենք նրա մասին գիտենք շատ քիչ բան։ Երևի եթե այսպես շարունակ ոչ մի բանը չիմանանք։ Չնայած այն բանին, որ Ջեննան կենտրոնացել իր կարիերայի վրա, այնուամենայնիվ համացանցում լուրեր էին պտտվում, որ 2017 թվականին նա հանդիպել է երգիչ Jacob Sartorius-ի հետ, իսկ 2018 թվականին դերասան Asher Angel-ի հետ։
Դերասանուհին դժվար թե կարելի անվանել սոցիալական ցանցերի երկրպագու։ Նա կարծում է, որ զբոսանքը եւ բնությունը հանգստի լավագույն ձևերն են։ Պետք չէ կենտրոնալ ձեր արտաքին տեսքի վրա եւ ռետուշով լուսանկարներ տեղադրել սոցիալական ցանցերում։ Նա սիրում է այն, ինչ անում է։ Ամեն ինչից վեր գնահատում է իր ընտանիքը, երբ հնարավորությունների սահմանում պայքարում է ռասայական խտրականության դեմ։ Ջենան զբաղվում է բարեգործությամբ եւ սիրում է երաժշտություն, նկարել եւ գրել։ Ես սիրում եմ գրել, ես անընդհատ գրում եմ, ամեն ինչի մասին գրում եմ, էսսեներ կամ սցենարներ։ Դա նշանակություն չունի, բայց դա հիանալի միջոց է հանգստանալու համար, ասել է նա Բրայդին տված հարցազրույցի ժամանակ։ Դերասանուհին չի սիրում ցուրտը, շատ է սիրում ծաղիկներ ու կենդանիներին։ Դե ինչ ուսում եմ, որ հոլովակը ձեզ դուր եկավ, որ այն հավանեցիք, ես շատ ուրախ կլինեմ, եթե ինձ աջակցեք ձեր լայքերով, գրեք մեկնաբանություններ կապված հոլովակի թեմայի հետ, կապված Ջենա Օրտեգայի հետ։ Դե ինչ լավ մնացեք, իսկ մենք շատ շուտով կհանդիպենք։